Լիկա չես պատկերացնի, ստեղ ինչ է կատարվում։ Ինչ։ Ասածդ արել եմ, ոնց ասել էի։ Ու՞։ Ու չես պատկերացնի, ես հենց նոր ինչ տեսա ստեղ։ Նույնա կարող է խոսած բան հասկանալ։ Ես մի վարկյան սևագից աչքս չեմ կտրել, ինքը խելոք դրսում կանգնած էր։ Հետո նոնա։ Հետո չգիտեմ ինչի մեր գերազանցիկը որոշեց շուտ տուն գնա։ Կարող նորմալ բան ասես, բան հասկանամ։ Ես էլ պահաճը կորցրեցի ու իր հետևից միջանցք դուրս եկա։ Այստեղ ամենակարևորն է։ Լսում ես, չէ՞։ Հա, խոսա։ Սևակը ուզում էր մոտենալ Լիլիթին, բայց չգիտեմ ինչի չմոտեցավ։ Դե մեր գերազանցիկ Լիլիթին էլ գիտես, համեստ գլուխը կախ գնում է առանց կողքերը նայելու։ Բայց Սևակը հետևից գնաց։ Դե երևի որ դպրոցի տարածքից հեռու լինեն, չգիտեմ, էլի դասատուններ, աշակերտներ, չտեսնեն։ Հասկանում ես, էլի ինչ եմ ասում։ Ինչ ես խոսում նոնա։ Լիկա, ինչ եղավ։ Լավ, ես քեզ կզանգեմ։ Կներես, մամ ջան, դու հանգիստ քնի, բան չկա։ Կսպանեմ քեզ, Սևակ, իսկ այդ քրչոտին։ Լիկա։ Հա, մամ ջան, ստեղ եմ, ստեղ եմ, չեմ էլ կարող դուրս գալ, բայց սենց հանգիստ տեղս չեմ նստի։ Տեսնեմ հիմա ինչ պատճառ ես բռնելու, գործերդ են հա շատ։ Սևակ, կրակի հետ ես խաղում։ Ես քեզ զգուշացրել եմ, որ այս անգամ հաստատ չեմ ներելու, ու չեմ ներելու։ Ինչ է անում ստեղ։ Չէ, արդեն շատ բան այրան թույլ տալիս։ Ավելի խոսքերից էլ չի քաշվել ու եկել է։ Այ քեզ բան, բայց ինչ ա ուզում։ Որ ավելի ինձ տեսելա, կարող արդեն լուրջ թեմա լինի։ Բայց չեմ հասկանում, ես ինչա կատարվում հետս։ Վախս եմ կորցրել արա։ Լավ է Լիլիկա, ավես չկա պատասխանելու։ Այս աղջիկը չի ճոգում, որ չեմ պատասխանում։ Ավես չկա սուտ խոսալու։ Եկար։ Ժամին նայել ես, Սարան, դու ինձ ասեցին, որ շուտ ես գալու։ Հետ չի քո պատճառով ես այսօր դասի չեմ գրածել, միատ է պետք է պարապմունքից ուշանամ։ Լիկա, հավեսը չունեմ, կռվելու հավես ընդհանրապես չունեմ։ Մաման ո՞նց է։ Լավ է, քնած է, ամբողջ օրը նույնը։ Հա, ի դեպ, ինչի պետք է ես քո պատճառով իմ կյանքից հրաժարվեմ։ Մնամ տանը, դու էլ քո համար քո հավեսի ման գաս։ Ինչ ես ուզում, Լիկա։ Ուզում եմ հասկանամ, ինչքան պետք է ես տանը գերի մնամ։ Լսի Լիկա, քեզ ինչ եմ ասում, մաման լուրջ հիվանդ է, ու դու պետք է անես այն ինչ որ ես քեզ ասում, պետք է մնաս տանը ինչքան որ պետք է, հասկացա՞ր աղջիկ։ Վայ, ձեռքս բաց թող։ Որ դու այսքան ժամանակ չես հասկացել, որ ինչ է կատարվում ես տանը։ Էլի եմ ասում, մաման լուրջ, շատ լուրջ հիվանդ է,
Ու մենք պետք է հիմա իրա կող կլինենք։ Հասկացար հիմա։ Ինչ ես խոսում։ Չհասկացա, այսինքն մի րոպե։ Պապան ասաց, որ Լսի, ես չգիտեմ, քեզ պապան ինչ ասել, բայց ես ասում եմ ինչ որ կա։ Ես քեզ ճիշտն եմ ասում։ Այսինքն մաման Հիվանդա։ Սուս մնա։ Ոչինչ, ամեն ինչ լավ կլինի։ Ես խոսք եմ տալիս մամայիդ, ոչ մի բան չի մի, դու հանգստացի։ Բայց ինչ լավ, մի րոպե չեմ հասկանում։ Լիկա, հիմա ոչ մի բան չեմ կարող ասեմ, որտեղ մենք էլ չգիտենք կոնկրետ, բայց այն, որ խնդիրը շատ լուրջ է, այդ հաստատ։ Դեսի հանգրս մամային ոչ մի բան չասես, ինքը չպետք է իմանա, իրան լարվելնի, արդեն անել չի կարելի, ավելորդ ոչ մի բան չանես, խելոքը մնաս տունը։ Հա, բայց դու ինձ ասա, ես հասկանամ, ինչն է Հիվանդ, ինձ բաս։ Նորմալ է։ Աբել։ Ո՞նց ես։ Լավ, լին, լավ։ Էլի մի տեսակես։ Չէ, բան չկա։ Բայց ո՞նց ա դուրս չես եկել, հասկերել ես գոնե։ Լին ջան, սովոր չէ։ Մի բան սարկեմ իրար հետ ուտենք։ Չէ։ Ես ուզում եմ հասկանամ, ինչի ես դու միշտ անտրամադիր։ Տրամադրության ես հետ խնդիր չկա, մի անհանգստացում եմ։ Լավ, դես մի բան ուտեմ։ Հա։ Ասա։ Ուր ես։ Չի։ Հարցին հարցով չեմ պատասխանում, սիրելիս։ Դուսն եմ, բան եմ գալ, ինչ կա որ։ Դե ես էլ եմ գալիս։ Գամ հետևից հետ։ Չէ, պետք չի, ես կգամ։ Տեսնեմ էլ ես շարունակելու ստել, հանդիպումներ հորինել։ Ուզես թե չուզես, դու ինձ ճիշտն ես ասելու, Սևակ տղա։ Բայց եթե իմանա, որ այդ քոսոտի վրա հաստատ լուրջ աչք ես դրել, ուրեմն բռնվեք, երկուսիդ կյանքն էլ դժողք եմ սարքելու։ Սենց չի լինի, ինչ ա եղել։ Բան չես ասում, բայց ես տեսնում եմ, որ դու լավ չես։ Վայ, Աբել, հիմա հասկանում եմ մամային, որ անընդհատ մտքերով էր, որ խոսում էի դասերիցս էի պատմում, իսկ ինքը քո հետ էր, անհանգստանում էր։ Ախր ոնց չանհանգստանար, որ սենց բան ես արել, որ շարունակում ես հիմա այլ անել։ Չգիտեմ։ Բարև Լիլի ջան։ Բարև ձեզ։ Լիլի ջան, մի բան էի ուզում խնդրել։ Կուզենայի մեր տան բանալիները ձեր մոտ պահեիք, հա։ Հա, իհարկե։ Մենք տեղ ենք գնում, սկեսուրս պետք ա գա, որ դրսում չի մնա, էլի Արսենին տանում ենք Հիվանդանոց, ես իրենց զգուշացրել եմ, որ մեր բանալիները ձեր մոտ են լինելու, լավ։ Հա, ոչ մի խնդիր, ուղղակի հո լուրջ բան չկա։ Ամեն ինչ նորմալ ա, հետո կպատնեմ։ Լավ, դե առողջություն։ Շնորհակալ եմ, Լիլիթ։ Ո՞նց ես, մամջան։ Արդեն լավ եմ, դու։ Լավ, մամջան, նորմալ։ Վալիկա նորը։
Լիկային ասացի, որ գնա փարապունքի, ուշացել էր, չեմ ուզում դասերից այդքան հետ մնա, ես կմնամ տուն։ Ապրես Սարան ջան, նենց ուրախ եմ, որ քրոջ թե տենց մտերի մեզ դարձել, շատ եմ ուրախանում։ Ես միշտ Լիկայի կողքին եմ լինելու, չկասկածես։ Ապրես։ Մամ, հաց կերել ես։ Չէ, ախորժակ չունեմ, Լիկան մի քիչ միրգ բերեց, մրգերից եմ կերել։ Բայց ախր տենց հեչ լավ չես անում, որովհետև այդքան դեղ ես խամում ու սոված փորիդ, այդ հաստատ լավ չէ։ Ոչինչ, ես արդեն ինձ շատ լավ եմ զգում, հետո էլ հոգնել եմ այդ դրսի ուտելիքներից, ուզում եմ ինքս ինչ-որ բան պատրաստել, դու լավ գիտես, որ ես սիրում եմ խոհանոցում լինել։ Բայց հիմա դրա կարիքը չկա, պետք չի, որ դու ինքդ ինչ-որ բան պատրաստես, պետք էլ չի, որ ավել լարվես։ Չէ, Արամ ջան, ես որոշել եմ, այսօր ես ինչ-որ մի հետաքրքիր բան կպատրաստեմ ձեր համար։ Լավ, Մամ ջան, ոնց ասես, մենակ թե թող քո սրտով լինի։ Մնալու ես տանը, թե գործի ես գնալու։ Չէ, գործ չունեմ, կմնամ տանը։ Դե լավ է։ Մամ, կարող ա, ես դուրս գամ, դու քնես մի քիչ։ Չգիտեմ, այսօր ամբողջ օրը քնել եմ, բայց մեկակունս տանում ա։ Դե մամ, մնաս, ինչ-որ բան չկա անելու, կարաս հանգիստ պարկես, եթե ինչ-որ բան է պետ լինի, ես տանն եմ, երբ պետ լինի, կասես։ Լավ, Արամ ջան։ Դե գնամ, չխանգարեմ քեզ։ Շատ կմնանք ներսում։ Չէ, չէ, հերթական այցնա, բժշկու ինձ տուգի քաշը, բոյո՞ վերջ։ Չուշանա մեր գործից։ Ես է, ես ամեր հերթը կտա։ Ներջի միջև նվազագույն երկու տարի միջման ապահովում, օգնում է վերականգնել նախորդ ընտանբերության հետ ֆիզիկապես ցուցված մոռավորությունը։ Ինչ ես կարդում։ Երեխա ունենալն էլ նա դարձել օրենքով, կարգով, թղթով, գրիչով, այ քեզ բան։ Ինչ է եղել որ։ Թե չէ մեզ ոչ են պլանավորել, մենք չենք ծնվել, չենք մեծացել։ Դե լավ, դա այդքան էլ սխալ բան չի։ Տես, եթե մենք Արսենից հետո միանգամից երկրորդն ունենայինք, մեզ համար էլ դժվար կլիներ, մամիմ համար, ապքո համար։ Դե հետ էլ կա։ Պլանավորումը վատ բան չի, ոչ են ասում մի ունեցեք, ուղղակի ասում են երբ որ հարմար լինի, երբ որ առողջ լինեք, երբ որ աշխատանք ունենաք։ Որ նա ես ամեն ինչ լավ լինի, կյանքում երեխա չես ունենա։ Դե լավ, այդ աստիճանի չէ, ուղղակի ամեն մարդ իր հնարավորություններով։ Չգիտեմ, ամեն ինչի համար օրենք ենք մտածել, առաջ ով էր այդքան բան մտածում։ Դե դրա համար էլ հազար բան ա եղել էլի, մեր հերթը ոնց որ հասնում է, արի բալես։ Լավ ա զանգեցիր, թե չէ սորը իրար չէինք դենալու։ Դու որ բարեհաճես մի անգամ զանգես, հաստատ կտենանք։ Լավ էլի Լիկա, գիտես որ խառն էի, լիքը գործեր կար, լիքը հանդիպումներ կար։ Լիքը գործեր կան, երևի շատ կարևոր չէ։ Հա, ուղղ այսօր էլ մի 100 հոգու պիտի տենամ։ Այդ 100 հոգուց մեկն էլ մեր դասարանի գերազանցի կնա, չէ։ Ո՞վ։ Լիլիթը, մեր դասարանի Լիլիթը։ Լիկա, ես գործ ունեմ ձեր դասանի այդ աղջկա հետ։ Չէ, դու ինձ լրիվ հիմարի տեղ ես դրել, այն օրվանից հետո դու շատ ես փոխվել, թե դրա դերասանություններն են այդքան դուրը տեկել, հա։ Լավ էլի Լիկա, վերջացրա, հենց իրար տենում ենք, մի հատ թեմա ես մտածում, որ կռվենք իրար հետ։ Այդ դու ես թեմա բացում ու դու ես նենց անում, որ կռվենք։ Լիկա, ինչ ես ուզում, բարի հանգիստ նորմալ խոսանք էլ, ինչ կլինի կյանքս։ Գիտես ինչ կա, ես հանգիստ եմ, այդ դու ես անհանգիստ։ Կարող ես ուտավոր գնում ես դպրոց, սպասում ես, որ ինքը գա, հետո ճանապարհես։ Չկա տենց բան։ Լավ էլի մի խափի, ես իմ տեսածին ու լսածին եմ հավատում։ Լիկա, ասում եմ տենց բան չկա, ուզում ես երթվամ, որ ես այդ աղջկա հետ ոչ մի թեմա չունեմ, ես այդ աղջկա հետ ոչ մի կապ չեմ կարա ունենամ, ուղղակի
Ուզում եմ իմանալ ով է, ինչա, որ հետո եթե աղբորը թեմա լինի, այդ հարցակվելու պահով։ Իմանամ ինչ եմ անում էլի։ Չեմ հավատում։ Ինչ անեմ, որ հավատաս։ Կարող եմ միատել հարցակում կազմակերպել։ Մեկա չեմ հավատում։ Քո մտքին մի բան կա։ Ուղղակի ես հիմա կլռեմ, որ սպասեմ, տեսնեմ հետո ինչ ես անելու։ Հե, ինչ ասես բժշկի։ Ասեց, որ ամեն շատ լավ է, ասեց, որ իմունիտետը բարձրացել է, բայց ինքը գիպերակտիվ երեխա է, իսկ վաճառեն է, որ ինքը մենակ է, իրան քուրի կամ ապերի կապետ։ Ուշանում, հա, արի գնանք։ Գնացեք։ Ասեմ մնաց, որ քո ժամանակից է գնում։ Շատ քիչ ժամանացել։ Մի շաբաթ։ Լսի, չես զգում, որ արդեն լեզվիդ ես տալիս։ Պապ, ես չեմ պատրաստվում ու ինը նորից կրկնեմ։ Դու պետք է մամային ասես, որ գնում ես Ամերիկա, աղբորդ մոտ։ Ուրեմն քո ասածով չի լինելու։ Ես մորդ ոչինչ չեմ ասելու։ Հանգիստ նստի։ Դու չես ասի, ես կասեմ։ Էդ էիր ուզում լսեիր։ Ես եմ ասելու, պապ։ Չես հավատու։ Ուրեմ արի սպասենք ու կտեսնենք, որ ոնց է լինում։ Ես իմ ասածի տերն եմ, պապ։ Մամ, ինչ ես վերկացել, ասել է չէ, որ բան պետք լինի ասես։ Հարամ ջան, ես արդեն շատ լավ եմ, տես ինքնուրույն վեր եմ կացել։ Ոնց ես։ Լավ եմ։ Որոշել եմ ինչ-որ համեղ բան պատրաստել։ Համ, բայց մենք այդ թեմայով արդեն խոսացել են, չէ՞։ Ալես, լավ էլի, որոշել եմ, ուրեմն թողեք, թող անեմ։ Լավ, մամ ջան։ Սենց բարկելով ես հաստատ չեմ լավանա, Արամ ջան։ Մամ, կամ օգնեմ քեզ։ Չէ, Ալես, ամեն ինչ նորմալ է, ես ինքս կանեմ։ Բայց ախր դու ես կարող նորից վածնաս։ Չէ, ես լավ եմ արդեն։ Հետո իմ երեխեքը իմ կողքին են։ Արև չես պատկերացնի, ոնց ուրախացա, որ զանգեցիր ու ասեցիր, որ հանդիպենք։ Կարտել էի մեր բամբասանքներին։ Նենց ներվայնացած էի, որ անպայման պետք է ինչ-որ մեկի հետ խոսեի։ Դե հա, դե այդ մեկն էլ ինչպես միշտ ես եմ։ Դե լավ, ասա տնամ ինչ ա եղել։ Պապան կանչել էր հանդիպման։ Նորից հիմա ինչ էր ասում։ Արև, հաստատ ես պապայիդ ոչինչ չեմ ասել։ Ես հավատում եմ, որ դու կապ չունես, ես գիտեմ, որ դու ոչինչ չես ասել։ Բա հիմա ինչ էր կանչել, կարող ա ինչ-որ բան ա իմացել կամ վարորդն ա ասել։ Չէ, հաստատ ոչինչ չգիտի, որովհետև մեր խոսակցության թեման Աբելը չէր։ Չեմ հասկանում։ Պապան շատ ուրախ հայտնեց, որ Արտակն ա գալու Հայաստան ու մենք պետք ա դիմավորենք նրան։ Արտակը ո՞վ ա։ Արտակը պապայիս ընկերոջ տղան ա, 4 տարի Հայաստանում չի եղել ու հիմա երկար ժամանակով գալիս ա։ Հա, այն տղան, որ պապատ ասում էր։ Հա։ Պապան այնքան ուրախ էր, որ ես չկարողացա իմ կարծիքը հայտնել։ Դե եթե ես իմ կարծիքը հայտնեի, ինքը հաստատ կտխրեր։ Եվ խելոք լսեցի, ժպտացի, ամեն ինչի հետ համաձայնվեցի։ Ես վստահ եմ, որ պապան Արտակին հրավիրել Հայաստան։ Սպասի, պապատա կանչել։ Հա, հաստատ պապան ա առաջարկել, որ գա Արտակը։ Մենք փոքր ժամանակ շատ մտերիմ էինք։
Բայց այդ շատ վաղուց էր ու ինձ չի թվում, որ հիմա կարիք կա ստիպողաբար մեր ճանապարհները հատելու։ Արև լավ, սպասի, կարող է ոչ մի բանը չկա, ուղղակի ուզում է գա իր հայրենիք, իր հին ընկերներին տեսնի։ Պապան շատ պարզ հասկացրեց, թե ինչի արտակը գալիս Հայաստան։ Չնայած ճիշտ է, պապաս ասել էր, որ հայրդ ընկերոջ տղա ունի ու շատ է սիրում ու երջանիկ կլինի, որ ամուսնանաք։ Բոլորը մտածում են իմ մասին։ Ամեն մեկը իր հերթին մտածում է, թե ինչ անի, որ ես երջանիկ լինեմ, բայց ոչ մեկ չի ասում, ես ինչ եմ ուզում երջանիկ լինելու համար։ Բայց այդ տղեն քեզ զանգում է։ Չէ, մի ժամանակ սոցցանցերով շփվում էինք։ Բա հիմա։ Չէ, պարզապես այն ժամանակ, երբ որ գալիս էր Հայաստան, մենք դուրս էինք գալիս, միասին զբոսնում էինք, բայց դեռ դպրոցականներ էինք ու ոչ մի լուրջ բան չկար։ Սեր չկար։ Չէ, դե կարող է քո կողմից չկար, բայց այդ տղան քեզ սիրել է։ Չգիտեմ, արտակը դեռ Հայաստանում չի, բայց ես արդեն նյարդայնանում եմ։ Հուսով եմ, որ համեղ ա ստացվել։ Մամ ջան, շատ համեղ ա, իսկականից շատ համեղ ա։ Յուրաքանչյուրին պետք ա իմանալ շատ համեղ պատրաստել։ Ամեն ինչ արվում ա իր ընտանիքի և երեխաների համար։ Ափսոս, որ Լիկան այս բաց դասի ներկա չեկավ մաստեր կլասին, շատ բան կսովորեր։ Ոչինչ, ինքը դեռ շատ ժամանակ ունի, ես իրեն կսովորեցնեմ։ Հա, այդ իրան հաստատ պետք է գա։ Ման, բայց գիրով անգերց, շատ ամովա։ Պաստորեն առաջ համեղ չէի պատրաստում։ Դենց չասեցի, մամ, ուղղակի այսօր մի տեսակ յուրահատուկ համեղա։ Դու մամա այդ մի աչքով մի նայ։ Իսկապես շատ համեղ էր։ Բայց ես մի քիչ լավ չեմ, ես ուզում եմ գնում սենյակ, պարկեմ, ներողություն։ Չես մոռացել, չէ՞, Անելիքիդ մասին։ Շատ կարևոր գործ ունես, մի շաբաթ է մնացել, պապ։ Ինչ-որ բան ա պատահել։ Չէ, մամ ջան, օֆիսի գործերն են, ոչ մի լուրջ բան չկա։ Արամ, վերջացրու։ Ավակ ինչ-որ բան ա պատահել։ Չէ, հանգիստ էլ ոչինչ չի պատահել, ուղղակի մեր գործերն են։ Ճիշտ չեմ, Արամ։ Հա, պապ ջան։ Օֆիսի գործերը։ Հետո։ Գիտեմ, որ սպասում էի զանգիս։ Ես, կլուչնիկը հեռախոսը թե տատավե, հա։ Հարմարա խոսանք։ Դա։ Հասավ ասելիքս։ Ցյուտիկիտ հետ եմ ուղարկել։ Ու։ Ու պատասխանս հետն եմ դրել։ Գիտեմ, ասցրել են։ Իրանք տես տղեք չեն, եթե կնոջդ վախացրել են, ներողել է, մյուս անգամը տես չի կրկնվի։ Մյուս անգամ չի էլ կարա լինի։ Աբել, ես հասկացել եմ քեզ, գիտեմ, որ չես ուզում հետ գաս, ու այդ նորմալ է, քո տեղը բոլորն էլ տես կամ էին։
Քեզ արդեն հազար անգամ ասել եմ, որ նորմալ կյանքով եմ ուզում ապրեմ, իսկ դու առիթը բաց չես թողում այդ կեղտի մեջ ներքաշելու համար։ Ես հանգիստ կյանք եմ ուզում։ Բա ինչ ասի, Սաղաս էլ հանգիստ կյանք ենք ուզում, ու ես չեմ ուզում, որ մեր ընկերությունը ինչ-որ մեր գոգու պատճառով տուժի։ Դրանք սխալ հարցեր չէ, սխալ գործեր են։ Թե կուստենց Աբել, պատասխանիդ եմ սպասում, իմ պատասխան տալուց մի բան հիշի, մեր անցել ճանապարհները, ու իմացի, որ դա ամեն ինչ իմ համար շատ կարևոր է։ Լսի ուշադիր, Սեթո, սրանից հետո իմ տուն մարդ չես ուղարկում, պաշտալյոններիդ կողքդ պահի, կհարմարացնեմ, կգամ ու կհանդիպենք, ինչ որ պետքա տեղում կխոսանք, իրար հետ։ Շատ լավ, սպասում եմ։ Դու դժվար հասկացողներից դուրս եկար, մի անգամ էլ երևի պիտի գամ, որ քեզ հասկացնեմ, որ ձեզանից մաքրվելա պետք վերջնականապես։ Գիտես, Սահագին, թեթև եմ ինձ զգում հիմա։ Ես էլ շատ ուրախ եմ, որ լավ եմ զգում քեզ, մամ ջան։ Ես պետք է ինձ լավ զգամ, հենց ձեզ համար։ Բայց ուզում եմ քեզ մի հատ հարց տալ։ Ասա, մամ ջան, ինչ այլը։ Ես սեղանի շուրջ նկատեցի, որ դու ավակի հետ շատ լարված էիր։ Չէ, մամ, ոչ մի բան չկա, անկեղծ, նորմալը, ավակի գործերի հետակապված։ Չէ, բայց Արամ ջան, ես տեսնում էի, որ դու ինչ-որ լարվածություն ունես քո մեջ։ Իրոք ուրիշ բան չկա, ուղղակի ես վիճակից է, ես ընդհանուր վիճակից, քո վիճակից, զուտ լարվածություն է։ Հայրդ էլ էր շատ լարված ու անդրամատիր էր։ Պապա, ինչ գիտես, ինքը միշտ տենց է։ Ես նկատեցի, որ դուք չէիք շփվում։ Ճիշտ եմ, չէ՞ զգացել։ Չէ, մամ, հաստատ ճիշտ չէ զգացել։ Ես եթե ինչ-որ բան ունենամ ասելու, կասեմ, չեմ թաքցնի, այդ հաստատ, հենց որ ոչ մի բան չկա։ Ես չեմ ուզում, որ դու ու հայրդ վիճեք։ Հա, մենք չենք վիճել, իսկ դու ավելի լավ կանես մտածես քո մասին, դեկրետ խմել ես։ Ինքը քո հայրն է, ու քո պահվածքը հիմա սխալ է։ Մամ, ես լավ գիտեմ ինչ եմ անում, խնդրում եմ, ամեն ինչ նորմալ է։ Ինչ ուզում ա լինի, նա քո հայրն է, ու դու պարտավոր ես իրա կողքին լինել, նա քո ամենահարազատ մարդն է այս կյանքում։ Արամ, կարծում եմ ինձ հասկացար, չէ՞։ Ինչ պետք ա եղած լինի, որ դուք չխոսեք իրար հետ։ Մամ ջան, հիմա ամենակարևորը դու ես, արի քո մասին մտածի։ Բայց հիմա ինձ ավելի է ստիպում մտածել, որ ինչ-որ բան է եղել։